Պարոն Հովակիմյան, այսօր մեկնարկում է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գործով դատական նիստը եւ այսօր դատարանից դուրս հավաքվել էին Սերժ Սարգսյանի աջակիցները, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ եւ ինչպես հայտնի է, Սարգսյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Հանրապետականի գործադիր մարմնի հայտարարությունում ասվում է, որ մեկնարկում է դատավարություն, որի շրջանակներում շինծու եւ անհեթեթ պատրվակով որպես մեղադրյալ ներգրավված է Սերժ Սարգսյանը, կասկածելի հանգամանքներում կորզած ընդամենը 1 ցուցմունքի հիմա վրա նրա նկատմամբ գործ է հարուցվել։ Կխնդրեի ներկայացնեիք ձեր տեսակետ այս հայտարարության շուրջ։ Նախ այդ կողմնակիցները արտահայտություն է սկսեցեք այս դեպքում։ Ես հետո մամուլում ընթերցեցի, որ եթե չեմ սխալվում, ՀՀԿ-ական գործարաններից կամ որոնք որ իրենց, այսպես ենք, աշխատողներին, այսինքն իրենց բիզնեսում ներգրաված աշխատողներին տարել են այդ միջոցառման, ու այս դեպքում կարող են օրինակ լրատվամիջոցներ կարող են այդ աշխատակիցների հետ զրուցել, թե իրենք ինչու են այդտեղ եկել, հենց աշխատակիցներից, այսինքն հասկանալու համար, թե արդյոք իրենք երազում են վերադառնալ Սերժ Սարգսյանի ժամանակները, թե ոչ։ Այդ մարդկանց կարելի է այդ մասին ուղղակի իրացում, որպեսզի հասկանանք, դա աջակիցներ են, թե ուղղակի գործատուից կախվածության մեջ գտնվող մարդիկ։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է մեղադրանքին, երբ որ ասում են օրինակ 1 ցուցմունք, չէ՞, այդ 1 ցուցմունքը նախարար է։ Այսինք այդ է պետք։ Այդ 1 ցուցմունքը նաև, եթե ես չեմ սխալվում, որովհետև ես դա կարծում եմ նույնիսկ մամուլի հրապարակում էր եղել, որ նույնիսկ ոնց որ թե առերես հարցակնության ժամանակ էլ այդ ցուցմունքը տվել, այսինքն նախկին նախարարը պնդել է, որ իր կողմից արված գործողության հանձնարարական ինքը ստացել է Սերժ Սարգսյանից, իսկ այդ գործողության արդյունքում պետությունը կրել է 400 եւ ավել մոտ 500 միլիոն դրամի վնաս, այսինքն ընդհանրը էս մի դեպք է, էս մի դեպք է ընդհանրը, որ ասենք Հայաստանի նա, ասենք եթե հետ նայենք, թե Հայաստանում ինչ էր կատարվում, չէ՞, մինչև Թավշյա հեղափոխությունը, ուղղակի այսպես ենք իրանց ամբողջ, ես ենթադրում եմ, հասկանում եմ, որ իրենք ասում են, այ ինչ լավ է, որ էլի ցուցմունքներ չկան, ասենք հա հասկանալի է, բայց պետք չի, հասկանում եք, իրականությունը անթատ աղճատել, անթատ այսպես մոռանալ, թե ասենք Հայաստան ոչ մեկ ոչ հիշողության կորուստով տարապում, ինչքան էլ իրենք ցանկանան, առավելևս մի շաքարավազ էժանա եւ քաղցրի պակասել մեր ժողովրդը չունի, որ հիշողության կորուստ ունենա, Հայաստան Հանրապետության քաղաքացին շատ լավ հիշում է, ով ինչ արել, ինչպես արել, որ դեպքերում էլ որ արդեն քրեական օրենս գրքի հետ խնդիրներ կառաջանան, կունենան այդ հետևանքները, այնպես որ այդ ձևակերպումները այ հետապնդում լիներ մի Սերժ Սարգսյան, եթե այսպես եմ նախկին մոտեցում, ասենք ներկայիս իշխանությունները չգնային իրավական պետության ճանապարհով եւ բացառապես օրենքի դաշտում չլինեին, ասենք լինեին այն դաշտում, որում եղել ասեն Սերժ Սարգսյանը կամ նրա նախորդը Ռոբերտ Քոչյանը, իրենք վաղուց, ասենք չգիտեմ, նույն ասում է բանտերում փակված կլինեին։ Պարոն Հովակիմյան, այսօր Սերժ Սարգսյանի աջակիցները եւ հանրապետականի տարբեր ներկայացուցիչները իրենց հարցազրույցներում ասել են, որ չեն հավատում, որ Սերժ Սարգսյանը կարող էր նման օրենքի խախտում թույլ տված լինել, Սերժ Սարգսյանն իրենց ընկերն է, եւ ինչպես եք վերաբերում այս խոսքերին, որ ասվում են, եւ ընդհանուր առմամբ այն գործընթացին, որ աջակիցներ են հավաքվում ի պաշտպանություն Սերժ Սարգսյանի հիմա։ Եթե տասողները նախկին բարձրաշան Պաշտոնյաներ են հանրապետականի, եթե արմեն, որ այդպեսին է, իսկ իրենք Հարաբաբլոյան այդ թվում, իսկ իրենք հավատում են իրենց ունեցվածքը որտեղից է գոյացել, ես ուղղակի այդ նույն Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, երբ որ իրենք էլ բարձրաշրջան Պաշտոնյաներ են, հավատում են, թե իրենց ունեցվածքը իրենք, ասենք 500 000 դրամ աշխատավարձով որտեղից է գոյացել, հասկանում եք, ես ուղղակի այդ նույն մարդիկ թող հանրությանը պատասխանեն, թե իրենց կարողությունները, որ իրենք տիրապետում են եւ իրենք օգտագործում են այսպես քարոշչական նպատակ, այդ կարողությունը որտեղից է գոյացել, ուղղակի թող իրենք այ այդ երբ որ դրա պարտասխանը կտան, նոր կասեն են մնացածին չեն, իրենք հավատում են իրենց իրողությանը, այն իրականությունը, որի մեջ իրանք կան, հավատում են, եթե հավատում են, թող հենց նայն իրենց կյանքը, թե իրենք ինչ կարողություն են կուտակել, այդ կարող այդ դրա պատասխանը հենց իրենց պաշտոնավարման ամենավառ ապացույցն է, թե ինչպիսի կոռուպցիոն համակարգ է գործել Հայաստանում,
Ադրա արդյունքը իրանք են։ Իրանք իրանք ունեցվածքով թող գնան, հենց մի հատ իրանք խղճի առաջ ու իրենց ճանաչողների առաջ պատասխանեն, թե այդ ունեցվածքը որտեղից իրանք, ոնց է եղավ, որ իրանք այդպես հսկայական ունեցվածքի տեր դառնան։ Այդ դրա պատասխանը այդ է, թե չէ իրանք իրենք թող իրենց կյանքին հավատն, թող իրենք գոնե իրենց իրականությանը հավատը, կարան հայլու մեջ նայեն ու միանգամից կտեսնեն, թե իրականությունը ինչպիսին է։ Եվ դառնալով ապրիլի 5-ին սպասվող հանրաքվեին, պարոն Հովակիմյան, հիմա տարածվում են տարբեր լուրեր, խոսակցություններ, որ Իմ քայլի եւ ընդհանրապես քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները դիմել են, հրավերներ են ուղարկել այսօր սպասվող դրամահավաքի համար տարբեր գործարարների, ըստ էության դրանով հասկացնելով, որ իրենք էլ իրենց ներդրումը պետք է ունենան, գումար պետք է փոխանցեն։ Կա արդյոք նման բան, թե ոչ։ Տեսեք, մենք գործարար աշխարհին բնականաբար, այսինքն մենք դա արել ենք, ինչպես ընդմադիր ժամանակ, դա անմիջապես նաև ներկայումս, այսինքն մենք միշտ այդ մեր դեռևս հիմնադրման պայս քաղաքացական բան, որը եթե մեզ պետք է գումար, մենք ոչ թե դա մեկ աղբյուրից, այսպես ենք մեկ ինչ-որ խոշոր գործարար, այլ մենք դիմելու ենք հանրությանը, գործարարներին, որպեսզի այդ մեզ օժանդակեն, այդ գումարը հավաքվի։ Տվյալ դեպքում մենք ինչպես 16 թվականին ենք դիմել, ինչպես 17 թվականին ենք դիմել, հիմա էլ նույնիսկ դիմել են գործարարներ, հրավիրել ենք հ քաղաքացի հանդիսացող գործարարներ, որպեսզի այդ ով որքան կցանկանա օժանդակի, որովհետև տեսեք, միակ լուծումը դա է, այսինքն քաղաքական աշխարհում դա դրամահավաքների ինստիտուտն է, որը որ այսինքն քաղաքական process-ներում միասին քարոզարշավին գումարներ է, չէ՞, հարկավոր։ Որտեղ էս պիտի քաղաքական ուժը հայտնի, կամ պիտի ամբողջ աշխարհի պես դու դրամահավաք կազմակերպես, կամ հին հայկական այսպես ասենք ավանդույթներով պիտի լինի մի գործարար, որը որ այսպես ասենք տակից գախտագողի այդ գումարը ասենք միանձնյա կամ երկու հոգի տան, ինչպես ասենք խոսքի ժամանակին անում էին, բայց մենք քաղաքակիրթ եւ թափանցիկ մոտեցման ենք, որ այդ դրամահավաքն էլ լինելու թափանցիկ, նվիրատուներն էլ լինելու թափանցիկ, այո, կուզենք ցանկանանք նվիրաբերին, չեն ցանկանա, չեն նվիրաբերի, մենք գրավիրում ենք, մենք այսպես ասենք խնդրում ենք իմի մարդը կցանկանակ, ցանկանա, այլևս ազատ Հայաստանը եւ ժողովրդավարությունն է։ Ցանկանակ օգնել, չի ցանկանա չէ։ Եվ ԱՅՈ-ի շտաբը երբ է ավելի ակտիվ սկսելու իս քարոզարշավը, ընդհանուր առմամբ գործունեությունը այս փուլում։ Այսօրվա դրամահավաքի ժամանակ կարծում եմ, թե հարցերը պատասխանը ավելի է, ասենք արդեն հրապարակային կտրվի։